մրցաշարերը մեկնաբանով Կրավ Մագիա Հայաստանի ֆեդերացիայի առաջատար մարզիչ եւ Հայաստանի գրեպլինգի ֆեդերացիայի միջազգային կարգի մրցավար 2018 թվականի կամեկի ձևաչափով Հայաստանի չեմպիոն Հրան Քոթանջանի ողջույն Հրան ողջույն Էրիկ եւ ողջույն հարգելի հետեւորդներ Հրան ջան խնդրեմ մի երկու խոսքով ներկայացնես Mixfight-ի այսօրվա մրցաշարերը եւ անցնենք առաջ Այսօր մենք միասին ականատես կլինենք Mixfight-ի թվով 46-րդ մրցաշարին Հայաստանում Mixfight-ը կազմակերպվել է արդեն 4-րդ անգամ Այսօր կունենանք 13 մենամարտ, որոնք կանցնեն երկու ձևաչափով՝ MMA եւ կամեկ։ Ունենալու ենք ներկայացուցիչներ 5 երկրից, եւ կամեկ ձևաչափով մենամարտերը լինելու են 3 ռաունդ 3-ական րոպեով։ Իսկ MMA ձևաչափով մենամարտերը կլինեն 3 ռաունդ 5-ական րոպեով։ Ահա, տենում ենք Հրան ջան, տենում ենք Կարմիր արկյունը ներկայացնող Սեդվալի Դեխոան Իրանի Հանրապետություն 62 կիլոգրամ 1.67 հասակը 2 մենամարտ 2 հաղթանակ Ահա նրան ներս են հրավիրում միշտ ներս մտնել է նրա ստուգում են Նա կներկայացնի Կարմիր անկյունը Վստահ է, հրան, ինչ կասես Վստահությունը գործի կեսն է, բայց ամեն ինչ կերևա մենամարտի ընթացքում Կամսես քչի ավել Այո, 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 Կարմիր անկյունի ներկայացուցիչն է Նա ներկայացնում է Իրանի Հանրապետությունը։ Եվ այսպես Կապույտ անկյուն Վահագն Հովսեփյան, Հայաստանի Հանրապետություն, 62 կիլոգրամ, 2 մենամարտ եւ 2 հաղթանակ։ Հասակը 1.59 է։ Ակումբը Պետրոսյան Դոջո։ Նրա մարզիչն է Աշոտ Պետրոսյանը։ Իդեպ հիշեցնենք, որ Վահագը նաև պատերազմի մասնակից է եղել։ Այո, իրականում Վահագը պատերազմի մասնակից է, նա մեկ մենամարտ է անցկացրել Չարենցավանում եւ անցած տարի սեպտեմբերի 21-ին շատ ընդդիմ մարզիկ է։ Լավ պատրաստված է, իսկ անձամբ Աշոտ Պետրոսյանին ես եմ ճանաչում, դու ես ճանաչում եւ գիտենք նա, որ Սևանի երկարությամբ 55 կիլոմետր 14 ժամում կներես, 14 ժամում ինը ջերմաստիճան ծառության մեջ անցել է, աշխարհի բազմակի ռեկորդագիր է Աշոտ Պետրոսյան, աչից Այո, նրա խոսքն ենք լսում Հասակը կարճ, բայց այն որ ասում է շատ ուժեղ մենամարտ քանի ինձ թվում է Վահագը ու իմ կարծիքով լավ մենամարտ կլինի, որովհետև Կարմիր Արկյունի ներկայացուցիչն է Իրանը, Իրանի Հանրապետություն ներկայացնողն է ինչ չի ֆիզիկապես Այո Ցանկանանք դրանց անվնաս մենամարտ տենում ենք Վահագի մարզիչներին Մխիթար Սերոբյանը Աշոտ Պետրոսյանի օգտագործումը հետազոտեն, ուզեմ երկու խոսքով խոսենք Հրան, ձեր հիմնադրած Լավ, միջ արդեն ուզում են մտնեն ռինգ, Վահագը Այո Գալիչը մեծ ոգևորությամբ է դիմավորում, ինչպես կարող եք լսել Ահա ռեֆերին
Այս մենամարտը կայանալու է MMA ձևաչափով։ MMA ձևաչափով 5 րոպե 3 ռաունդ, ճիշտ է։ Ճիշտ է։ Մենամարտը սկսեցին միանգամից շատ ակտիվ ձևով։ Իրանի մարզիկը հարվածը բաց թողում։ Ստումա բաղակը եթե գցին պատ։ Knockout. Մեր հայրենակից մարզիկին հարկվեց անսպասելի նոկաուտի, այո, ես տեսնում եք նա արդեն ոտքի է կանում, անսպասելի էլի նրա, ես էլ չէի սպասում, բայց հաղթանակը ողջունելի է, քանի որ նրանք մեր հյուրն են, Իրանի հանրապետություն 62 կիլոգրամ երրորդ հաղթանակ ունեցան։ Ոչինչ, բա դուս անգամ կստացվի, սպորտում պարտվում են, նույնիսկ պարտվում են, անսպասելի էր, բայց ինչ արած, մարդը մնում։